Շրջանառության մեջ դրվեց Թարմուս միջազգային փառատոնի նամականիշը։ Երևանում ընթացող գիտական միջոցառումը վերջին մեկ շաբաթում դարձել է Հայաստանի հանրային կյանքի կարևոր բաղադրիչը, նշում է վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը։ Շատ ուրախ ենք, որ Թարմուսը Հայաստանում գիտության զարգացման, արվեստի խրախուսման կարևոր գրավականներից դարձավ վերջին շաբաթվա ընթացքում, եւ ես կարծում եմ, որ մենք դեռ շատ երկար ժամանակ Թարմուսի վերած արդյունքները կզգանք։ Թեև աշխատանքային ծանրաբեռնվածությունը թույլ չի տվել մասնակցել փառատոնի բոլոր միջոցառումներին ու դասախոսություններին, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի ու բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարները տպավորված են Թարմուսի արձանագրած հաջողություններով։ Սա նոր խոսք է մեր ինչպես մշակութային, այնպես էլ գիտական կյանքում, երբևէ լիովին նոր ճաշակ էր, լիովին նոր մոտեցում, ինչը միավորեց, մի ամբողջականություն դարձրեց ինչպես գիտություն, այնպես և մշակույթ, երկուսն էլ անվերջանալի տիեզերական սահմաններ և կարևորություն ունեցող օգտություններ են։ Փառատոնը հնարավորություն տվեց բոլորիս օրեր շարունակ մասնակից դառնալու գիտության եւ արվեստին նվիրված բազմաբովանդակ միջոցառումների, իսկ Հայաստանում գտնվող զբոսաշրջիկները նաեւ հնարավորություն ունեցան ծանոթանալու Հայաստանի գիտական եւ մշակութային ժառանգությանը։ Փառատոնի տարբերանշանն ու մարս մոլորակը պատկերող նամականիշն առաջինն է Թարմուսի 11-ամյա պատմության մեջ։ Մենք մի քանի անգամ ճանաչվել ենք աշխարհի լավագույն գիտական փառատոն, տարբեր մրցանակներ ենք ստացել, բայց նամականիշը շատ կարևոր բան է, ես չէի սպասում, որ ճիշտ ասած մենք Թարմուսի նամականիշ կունենանք Հայաստանում։ Նամականիշեր թողարկվում են իրավի կարևորագույն միջոցառումների հարթով։ Այս միջոցառումը կարևորագույն նշանակություն ունի ինչպես մեր հանրային կյանքի համար, այնպես էլ հենց Հայփոստի համար։ Թարմուսին նվիրված նամականիշի մարումը տոն է ֆիլատելիստների համար, ասում է ֆիլատելիստների հայկական ասոցիացիայի նախագահը։ Հովիկ Մուսայելյանի խոսքով նամականիշ հավաքողների համար կարևորագույն թեմա է դիեզերքը։ Վստահ եմ, որ այս նամականիշների նաև գինն է բարձր լինելու, շուկայական գինն է շատ բարձր լինելու, փորձելու են Amazon-ով, eBay-ով ձեռք բերեն շատերը։ Թարմուս 6-րդ միջազգային փառատոնը Երևանում թեմայով գեղաթերթիկի անվանական արժեքը 500 դրամ է, այն տպագրվել է 10,000 օրինակով։ Նորայդ Շողիկյան, Արման Թովմասյան, Լուրեր։